Տեսեք, ընդդիմությանը փորձում եք մեղադրել իբր աշխատանքներին չմասնակցելու համար եւ օրինակ եք վերում քննիչ հանձնաժողովների դեպքը։ Առնվազն տարակուսելի է, որ նախադեպը ստեղծեցիք դուք, երբ Արամ Վարդևանյանի ղեկավարությամբ արտարադատության ուղված քննիչ հանձնաժողովի շրջանակներում պարզապես բոյկոտեցիք եւ չքվեարկեցիք կազմ հաստատելու նախագիծը։ Երկրորդը, ինչ վերաբերում է պատերազմի հանգամանքների ուսումնասիրությանը, արդեն մենք հայտարարել ենք, որ այլընտրանքային առաջարկ ունենք եւ այն ձևաչափը ու այն կառուցվածքը, կազմ այսօրվա պաշտպանության վարտանգության հարցերի հանձնաժողովը, որ կա, չի ապահովելու այն խնդրի լուծումը, որ կարծում էինք, որ ձեզ համար էլ կարևոր սկզբունքային նշանակությունն է՝ օբյեկտիվ, անաչառ, բազմակողմանի, համակարգային, հիմնարար լուծումները վերանելու, առերևույթ բոլոր հանցագործությունները բացահայտելու, այդ ուղղությամբ քրեայիրավական հետևանքներ առաջացնող գործընթացները պատշաճ մակարդակի բերելու համար։ Եվ վերջապես երրորդ արձանագրումն եմ ուզում անել։ Տեսեք, դուք նաև փորձում եք մեզ մեղադրել մի բանում, որ ինքներդ եք քաջ ձևով տանում։ Երկու անգամ արտահերթ նիստի հրավեր է արել ընդդիմությունը, երկու անգամ էլ դուք բոյկոտել եք։ Տրամաբանական է, չէ՞, որ այս դեպքում դուք պիտի գոնե հարց տաք։ Եվ երբ որ այս ամբյոնից ասում եք, այն չեք մասնակցում, այդ դեպքում աշխատավարձից չեք գալիս քննարկման, աշխատավարձից հրաժարվեք, հրաժարվեք, ինչի՞ չեք հրաժարվում։ Եվ վերջինը, վերահսկողության շրջանակներում պարլամենտական, քանի անգամ ենք նույն պաշտպանության հարցերի հանձնաժողովում, այլ հանձնաժողովներում դիմել պարլամենտական վերահսկողության շրջանակներում, որպեսզի իրականացնի վերահսկողությունը, չեք արել, մերժել եք։ Դուք էլ մերժել եք պաշտպանության հանձնաժողովի հիման վրա կազմված քննիչ հանձնաժողովի աշխատանքներին մասնակցելը։ Արթուր Խաչատրյան, հատկապես քաղաքացիական հասարակության մոդելի մասին։